Երբ երեխայի կյանքում կա հետևողականություն, նա մեծանում է ինքնավստահ, կայուն եւ ավելի հանգիստ։ Սովորաբար մենք չենք կարողանում ինքներս, մեծահասակներս պահել երեխայի կյանքում այդ հետևողականությունը, այդ ստաբիլությունը, նույնությունը, որովհետև մեզ համար շատ դժվար է հետևել այդ կանոններին, դնել կանոններ, որոնց պետք է հետևել տարբեր իրավիճակներում, մենք ինքներս դնում ենք այդ կանոնները եւ սկսում ենք դրանք խախտել։ Օրինակ, մենք երեխային ասում ենք, որ մենք պետք է օրինակ քնենք ժամը 9-ին, բայց հաջորդ օրը մենք կարող ենք, չգիտեմ, այդ ժամին լինել այգում եւ ասել, որ լավ, մենք այսօր կարող ենք քնել 10-ին 11-ին։ Կամ մեր քնելու ժամը 9-ն է երեխայի հետ, բայց այդ օրը տանը հյուրեր եկան եւ քնելու ժամը դարձավ ժամը 12-ը։ Եվ այդ վարքը բերում է նրան, որ երեխան սկսում է դառնալ կամակոր, անկանխատեսելի, անհանգիստ, նա ինքը հասկանում է, որ այդ օրենքները կարելի է տարբեր իրավիճակներում, տարբեր պատճառներում չեղարկել եւ փոխել։ Եվ մենք սկսում ենք երեխայի հետ բախումներ ունենալ եւ անընդհատ կարիք ունենք խստությամբ, պատժելով, տարբեր խոստումներ տալով երեխային բերել նորից այդ կանոններին։ Կամ ասում ենք, որ այսինչ ուտելիքը չի կարելի ուտել, օրինակ այս կոնֆետը չի կարելի ուտել, հետո մեկ այլ իրավիճակում այդ կոնֆետը թույլատրելի է։ Ինչ որ բանի համար մենք այսօր խիստ ենք լինում, նկատողություն ենք անում, օրինակ երբ խփել է ինչ-որ մեկին, հա, քրոջը, եղբորը կամ մանկապարտեզի ընկերոջը, բայց մյուս անգամ այդ նույն վարքի վրա մենք կարող ենք ծիծաղել եւ նույնիսկ գլուխ գովալով պատմել մյուսին, թե ինչպես է խփել կամ, չգիտեմ, ձեռք բարձրացրել դիմացինի վրա։ Այսինքն, ամփոփելով ուզում եմ ասել, հաճախ մենք ինքներս, մեծահասակներս դնում ենք որոշակի կանոններ եւ սկսում ենք դրանք անընդհատ խախտել, չպահել, հետեւողական չլինել։ Եկեք որոշում կայացնենք։ Եթե մենք երեխայի նկատմամբ որոշակի կանոններ ենք սահմանում, երեխայի կյանքում որոշակի կարգ ու կանոն ենք ուզում դնել, նախապես մտածենք, մենք ինքներս կարող ենք պահել մեր իսկ կայացրած որոշումները։ Եթե չենք կարող, պետք չէ այդ որոշումները կայացնել։ Եթե մենք այդ որոշումները կայացրել ենք, պետք է դրա մասին խոսենք, պայմանավորվենք եւ համագործակցենք բոլոր այն մեծահասակների հետ, ովքեր երեխայի խնամքի մեջ մաս եւ բաժին ունեն։ Դա կարող է լինել դայակը, տատիկ-պապիկները, հայրիկը, ուսուցիչը, մենք պետք է համատեղ, միասին պայմանավորվենք, որ մենք որոշում ենք միասին այս կանոնները պահել, որոշում ենք երեխայի դաստիարակության, ծնողավարման հարցում այսպիսի մոտեցումներ կիրառել, համաձայնեցնել, նոր սկսել երեխային այդ ամենի մասին տեղեկացնել, որովհետև երբեմն նաև այդ օրենքներն ու կանոնները պահողը մեկն է լինում ընտանիքում։ Երեխայի հետ կապված, օրինակ, հայրը կարող է այլ մոտեցում ունենալ, մաման ուրիշ, տատիկը այլ մոտեցում ունենալ, պապիկը ուրիշ, եւ երեխան դառնում է այսպես անընդհատ կապրիզներ անող, մանիպուլյացիայի ենթարկող, որովհետեւ նա անընդհատ սկսում է խաղարկել, որ պահին իրեն ում մոտ հարմար է գնում է այնտեղ, որ պահին ում միջոցով կարող է հասնել իր ուզածին գնում է այդ անձի մոտ եւ նորից խառնաշփոթի է վերածվում։ Պայմանավորվեք, համագործակցեք ընտանիքի անդամներով իրար հետ, համագործակցեք մանկապարտեզի դայակ դաստիարակների հետ, համագործակցեք դպրոցի ուսուցիչների հետ, համագործակցեք դայակի հետ, եթե երեխան դայակ ունի։ Ինքներդ խոսեք, թե ինչպես եք պատկերացնում ձեր ծնողավարման ընթացքը եւ ինչ եք ակնկալում այն մարդկանցից, ովքեր երեխայի հետ շատ ժամանակ են անցկացնում։ Ես վստահեցնում եմ, որ եթե մենք երեխայի կյանքում հստակ սահմաններ դնենք, երեխայի կյանքը շատ ավելի ապահով ու կարգապահ կդառնա։ Հակառակ դեպքում մենք երեխայի կյանքում ստեղծում ենք վախի, անորոշության, անապահովության, անհստակության մթնոլորտ, որից երեխան դառնում է վախերով, անվստահ եւ ագրեսիվ։ Եթե կլինեն հարցեր այս թեմայի շուրջ, կարող եք կապ հաստատել մեզ հետ, մասնավոր ձեր երեխաներին օգնելու եւ ձեր ծնողավարման ընթացքը ավելի հեշտ դարձնելու համար։